Բարի լույս իրեններ։ Թող ծիծեռն ու խաղաղություն ամենքիդ пахապան լինի։ Շատ կարևոր է մեր կյանքում դիտակցել եւ պահպանել հավatքի խոնարհության եւ իմաստության առաքինությունները։ Եթե այս երեքը մեր կյանքի մեջ կան, մենք շատ ավան կարող ենք ծիրոջից ստանալ։ Ին այն հավատքով, խոնարհությամբ եւ իմաստությամբ է, որ կարող ենք ծիրոջը խնդրել եւ Տերը կպատասխանի մեր աղոթքներին։ Եթե չի պատասխանում տերումես, նշանակում է որ մեր հավatքի մեջ ենք դկար, խոնարհության մեջ խոնար չենք, իսկ իմաստության մեջ իմաստուն իմ չենք, որովհետև ունենք շատ դիտելիք, բայց այդ ամենը չեն կարող իմաստության գործածել։ Ահա այսօրվա ավետարանական ընթերցումը, որ մի փոքր հատված է այդ հարաբերությունների մասինը։ Տեսնենք թե ի՞նչ է եղել ըննում այսօր Մատթեոսի ավետարանը։ Հիսուս այդտեղից ելավ Գնաստիროსի եւ Սիդոնի կողմերը։ Եվ ահա այդ շրջաններից եկած քանանացի Միկին Աղաղակում էր ոսում ողորմիր ինքներ, Դավթի որդի, աղջիկըս չարաչար դիվահարվում է։ Բայց նա նրան պատասխան չտվեց եւ նրան աշակերտները մոտենալով աղաչում են նրան ու ասում. Արցակիր նրան, որով հետեւ մեր հետ է զաղաղակում։ Նա պատասխան տվեց եւ ասաց. Այլտեղ չեմ ուղարկված, եթե ոչ Իսրայելի տան կորուսյալ ոչխարների մոտ։ Իսկինը մոտենալով երկրպագում է նրան ու ասում. Տեր, օգնիր ինձ։ Նա պատասխանեց նրան եւ ասաց. Լավ չէ մանուկների հաց առնել ու շներին գցել։ Նա ասաց. «Այո՛տեր, որովհետև շներն են կերակրում են իրենց ጢրոջ սեղանից անկած փշրանքերով»։ Այն ժամանակ նրան պատասխանեց եւ ասաց. «Օվկին, մեծ է քո հավատը։ Թող քեզ դին ինչպես որ կամենում ես, եւ նրա դուստրը նույն ժամին բժշկուեց»։ Տեսնում ենք սիրելիները, որ Հիսուս ոչ միայն Իսրայելի տարածքում էր քարոզում, այլեւ շատ հաճախ հանցնում էր սահմանը հեթանոսների շրջանի մեջ այստեղ էլ Հիսուս գնում է Տյուրոելուսի դոն քաղաքները, որոնք հեթանոսական քաղաքներ են ցույց տալու համար, որ ինքը ոչ միայն ဣսրայելի բրկության համար, այլև հեթանոսների ամբողջ աշխարհի համար։ Եվ այս քանանացի քինը, որ միայն լսել է, որ Հիսուս Դավթի սերندից էր, հավատացել է նրան եւ լացով եւ ողորմությամ մոտեցավ Հիսուսին խնդրելու իր դստեր համար։ Առաջին անգամ երբ որ խնդրում է Տերը չի պատասխանում։ Մենք դուում ենք, թե Հիսուս արհամարեց եւ աշակերտներն մոտենում են ասում են արྩակիր այս կնոջը, որովհետեւ մենք անհանգստացնում են։ Ուրեմն Հիսուս երեք պատճառով կնոջը չպատասխանեց։ Նախ, որբիսի կինը քաջալվեր հավatքի մեջ ավելի զորավոր ու կայուն հավatք ունենար եւ այդ հավatքով է ստանար այն, ինչ որ ուզում էր երկրորդ առաքյալերին ուզում էր գuts սովորեցնել։ Տեսեք, նրանք չմոտեցան Հիսուսին կնոջը օգնելու համար, այլ որովհետեւք ինքենց անհանգստացնում էր եւ երրորդ, որովհիսի ժողովուրդ այն հավաքված բազմությունն էլ տեսնի, որ միայն հավատքով ու խոնարհությամբ կարող է ստանալ այ ամեն ինչ, կարող ես։ Եվ ինը տեսնելը, որ Հիսուս չի պատասխանում նրան, Ասում ենք գեղեցիկ հանդգնություն ցոցաբերեց եւ մտեցավ Հիսուսին երկրպագելով, ասելով Տեր, օգնիր ինձ։ Շատ հաճախ մենք մտartifactIdս ասում ենք ինչ աղոթենք, չգիտենք ինչպիսի բառերով ծիրոջը խնդրենք, բայց այս կինը մեզ ամենաազդու եւ ամենագեղեցիկ աղոթն է սովորեցնում՝ Տեր, օգնիր ինձ ինչու որովհետև մենք առանց տiroջ օկնության ոչինչ չեն կարողանալ։ Մենք մարտիկը սովորենք ինքներես մեզ ապավինել, մեր իմաստությունը, մեր կարողությունը, մեր շրջհավատին, մեր պաշտոնին, բայց առանց տiroջ ոչինչ չեն կարող ստանալ։ Եվ այն մարդ, ով խնդրում է տiroջից, որ Տերը օկներից ցույց է տալիս իր անկարողությունը եւ իր ճամանապաղը լինելը։ Եվ եթե մենք դուրս գանք այդ մտածումից, մենք տiroջից ամեն ինչ կարող ենք ստանալ։ Եվ այս աղօթքին Հիսուս պատասխան ասելով որ չեն կարող շները կերակրվել մանուկների հացից եւ կինը շուն բարը լսելով չի անհังգստանում, չի վախում, ասում է, չէ որ շնեն կերակ են կերակրում այն սեղանից thapiրած փշտակներով։ Ցույց տալիս, այս կինը ցույց է տալիս իր խոնարհությունը։ Տերը նրան շուն է կոչում, բայց ինքը շան բարք է ցույցaverում եւ տերը ուզում է, որ մենք շանպես հավատարմությամբ եւ տիրասեր լինենք։ Եթե մարդը հավատարմություն չունենա ጢրոջը hand եւ տերասեր չլինի, ի վտիճը սիրող չլինի, նա չի կարող ոչինչ ստանալ նանրան շուն կոչեց, բայց նա չվախեցավ եւ շարունակեց խնդրել, որովհետեւ խնդրում էր իր դստեր համար։ Մենք ինչպես ենք վերաբերվում այդ խնդրանքներին։ Եվ այստեղ է այս σκինը ցույց տվեց հավատքը, խոնարությունը եւ իմաստությունը։ Եվ այս ծերeki պատառով ասաց՝ «Օվքին, շատ զորավոր է քո հավատքը։ Գնա թող քո հավատքով կո դուստը բժշկ է։ Նույն ժամին նրա դուստը բժշկ է։ Տեսեք հավատ ցուցաբերես։ Նա Հիսուսին չեր տեսել, չեր ճանաչում։ Միայն լսել էր, որ Հիսուս անով 1-ը կա, որ Դավթի ցեղից էր եւ հավատացի տարբերություն հрьяների, ովքեր ուրացան Աբրահամի հավatքը։ Ի տարբերություն մեզ քրիստոնյաներիս, որ ունեն Քրիստոս, ոչ Քրիստոսի ցիրով, Քրիստոսի կյանքով չենք ապրում այս աշխարհի մեջ։ Տերերը նրան շուն կոչեց, բայց ինքը Շան հավատարմություն ցոցաբերեց ասելով որ այո, թե շուն եմ, բայց ես ել քեզ եմ պատկանում։ Եվ նրան ասաց որ իսրայելացիները մանուկներ են, ինքը նրանց տերեր կոչեց, ասաց չէ որ շնեներ տերերի ཐაფած հացից են ուտում։ Եվ այս հավակ խոնարհություն իմաստությունը կնոշում է ստեսնելը որ հեթանոս էր չեր ճանաչում Հիսուս Քրիստոսին իր դստերը հետ ստացավ առողջացած։ Այնպես էլ մենք սիրելիներ մեր կյանքի մեջ, եթե այդ հավատքը խոնարհություն իմաստությունը չունենք, ոչինչ չեն կարող ստանալ։ Կապրենք, կուտենք, կխմենք, թվացյալ երջանկության մեջ կապրենք, բայց չեն կարող իրական կյանքը հասկանալ։ Որն է մեր նպատակը, ինչու ենք մենք ծնվել այս աշխարհի մեջ եւ վերջապես որտեղ պիտի հայտնվենք այս կյանքի ավարտից հետո։